Գյումրու կալանավորված համայնքապետ Վարդան Ղուկասյանի պարտականությունները դուք եք կատարում, ինչպես է կատարվում քաղաքի կառավարումը։ Պարտականությունները կատարում ենք շատ պատվով։ Քաղաքում այս պահին քաղաքի կառավարման ճգնաժամ գոյություն չունի։ Քաղաքական ուժերը իրենք բազմիցս հայտարարում են, որ քաղաքի կառավարումը ձախողելու դեպքում իրենք չեն կիսելու ձեզ հետ պատասխանատվություն։ Ձախողումը հնարավոր է երևի ինձ էլ կալանավորեն։ Գյումրեցիները բողոքում էին սառցակալած փողոցների մաքրման աշխատանքներից։ Անընդունելի եմ համարում այդ քննադատությունները, որովհետև օրն ի բուն աշխատում է։ Թափառող շների խնդիրը մնում է ակտուալ։ Շան իրավունքները ավելի շատ է այս երկրում, քան մարդու իրավունքները։ Տրանսպորտի, հա, խնդրի մասին դարձյալ բողոքներ։ Բողոքները այդպես էլ իրականության հետ չի համապատասխանում։ Որևէ գործարարի հետ ստացվեց կապ հաստատել եւ ներդրումներ ներգրավել քաղաք։ Վառ օրինակներից մեկը, ես ձեզ ասեմ, Տաշիր բարեգործական հիմնադրամի հետ կապված վառեմ մարեմ մի շենքն էր, որը տարիներ շարունակ ձգձգվում էր, բայց Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը հասավ նրան, որ սկսեցին ներդրումային այդ ծրագիրը իրականացնել։